Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Այդպես է որոշել ընդհանուր իրավասության դատարանը, մերժելով նրան գրավի դիմաց ազատ արձակելու փաստաբանների միջնորդությունը։ Այդպիսով ենթադրվում է, որ ի վերջո մեկնարկելու է դարի դատավարությունը, որի ընթացքում Հայաստանի Հանրությունը պետք է ստանա թե մարտի 1-ի ողբերգության, թե ընդհանրապես Հայաստանում հետանկախական, գրեթե ամբողջ շրջանում ձևավորված և իշխած համակարգի գործունեության բոլոր, այսպես ասած, աղմկոտ և ողբերգական դրվագների առաջ բերած հարցերը։ Հարցեր, որոնք Հանրությանը հուզել են տարիներ շարունակ, հարցեր, որոնք կապված են Հանրության Արցախյան հաղթական շարժմամբ և հաղթանակով ձևավորված պետականության տիրոջ կարգավիճակից, այսպես ասած Մուրացիկի կարգավիճակի հասցնելու հետ, որոնք կապված են հաղթանակած պետության քաղաքացուն գոյատևման ռեժիմի մեջ մտցնելու հետ։ Ներկայումս եկել է այդ հարցերի պատասխանը ստանալու ժամանակը և Ռոբերտ Քոչարյանի դատավարությունն այդ հնարավորությունն է։ Ընդգծենք, որ հնարավորությունը հարցերի պատասխան ստանալ ոչ միայն Ռոբերտ Քոչարյանից, այլ անցնող գրեթե 3 տասնամյակի բոլոր դերակատարներից, նախագահներից մինչև նախարարներ, զինվորական և քաղաքական գործիչներ։ Ի վերջո հետանկախական ամբողջ շրջանն անցել է նրանց հավաքական ներգրավվածությամբ, և այդ ներգրավվածությունը պետք է լինի նաև դատավարության ընթացքում, որպեսզի ոչ մի հարց չմնա անպատասխան, և որևէ մեկը չկարողանա խուսափել իր բաժին պատասխանատվությունից, իր արարքներից, կարգավիճակից բխող պատասխանատվությունից։ Դատավարությունը լինելու է այդ համակարգի առերեսումը Հանրության հետ, և իհարկե համակարգի տարբեր դերակատարները հարցեր են տալու միմյանց, են փորձելու մերկացնել կամ թեկուս պաշտպանել, փորձելու են դիմել տարաբնույթ մանիպուլյացիաների, թե ներսում, թե դրսում, բայց նաև այդ ճանապարհով է, որ Հանրության առաջ նրանք բացվելու են, բացվելու է այն փակ համակարգը, որը թեև հեռացվել է իշխանության կարգավիճակից 2018-ի ապրիլ-մայիսին, այդուհանդերձ շարունակում է Հանրության համար մնալ զգալիորեն փակ։ Այս իմաստով խիստ խորհրդանշական է, որ երկրորդ նախագահի խափանման միջոցի վերաբերյալ հերթական վճիռը դատարանը կայացնում է անկախության տոնի նախորեին։ Բանն այն է, որ դատավարությունը, որ պետք է ի վերջո մեկնարկի, մեծ հաշվով անկախության դատավարությունն է, կամ այլ կերպ ասած, միջոցն է պարզելու այն հարցի, թե ով էր կալանքը ընտրել, որպես Հայաստանի անկախության խափանման միջոց, ովքեր էին խափանել Հայաստանի թանկ գնով ձեռք բերված անկախությունը, ինչու, ինչպես, ինչ մոտիվացիայով կամ պատճառով։ Սա հաշվեհարդար չէ, սա անցած մոտ 30-ամյա ուղին վերից վար հասկանալու մի հնարավորություն է, գուցե արտարոց հնարավորություն, որի առիթը ցանկալի է, որ չլիներ, բայց ի վերջո այդ առիթը տվել է հենց նույն համակարգը։ Ըստ այդմ, որպեսզի այլևս չկանգնի այդպիսի առիթների անհրաժեշտության առաջ, Հանրությունը պետք է կարողանա օգտագործել այս արտարոց հնարավորությունը։ Դա ճանապարհ է դեպի իրական անկախություն կամ առավելագույնս ամբողջական անկախություն, երբ պետությունը կախված է միայն ու միայն սեփական քաղաքացու կամքից։ Իսկ ահա թե ինչից է կախված այդ կամքը, սա արդեն այլ խոսակցության առարկա է։ Իհարկե ոչ պակաս, գուցե ավելի կարևոր, ինչի մասին հաջորդիվ։ Նյութի աղբյուր, առաջին AM։ Նախ հայտարարեմ, ունեմ հայտարարություն, խափանման միջոցի հետ կապված թե նախորդ դատականից դատարանի հրապարակած որոշումը, եթե այս դատականից դատարանի հրապարակած որոշումը կայացվել է, եթե այս դատականից դատարանի հրապարակած որոշումը կայացվել է աննախադեպ ճնշումների ազդեցության տակ, դատարանի նկատմամբ բիրտ բացահայտ աննախադեպ ճնշումների ազդեցության տակ, դատարանը այսպիսով դարձել է գործիք պարոն Քոչարյանի նկատմամբ քաղաքական հետապնդումների համար։ Այսօր դատարանը գործում է որպես գործադիր իշխանության գործիք։ Սա իմ հայտարարությունն է, դրա հիմնավորումները բազմիցս տվել ենք,
դա բացահայտ է արվում արդեն, դա արդեն չի թաքցվում ոչ մեկի կողմից, ձեր նախորդ դատական նիստից առաջ ձեր նկատմամբ իրականացված ճնշումները ակնհայտորեն ցույց տվեցին, որ ձեզ զրկել են ձեր սեփական կամքից, և դուք հիմա այստեղ գործում եք ընդամենը դատարանի տեսքով, բայց ոչ բովանդակությամբ. Այստեղ դատարան բովանդակային առումով գոյություն չունի, մեր պաշտպանյալը Հայաստանի Հանրապետությունում զրկված է դատարանի իրավունքից դրանից բխող բոլոր հետևանքներով հանդերձ։ Բացի այդ, հայտարարում եմ, որ դատարանի նկատմամբ հերթական ամբողջ այդ շարքի մեջ հերթական ճնշումներ գործադրելուց մեկի ժամանակ Հանրապետության վարչապետը հայտարարել է, որ դատական համակարգում գոյություն ունեն դռների տակ վնգստացող դատավորներ։ Այդ հանգամանքը իր հրապարակային ելույթներից մեկում հաստատել է նաև բարձրագույն դատական խորհրդի նախագահ պարոն Ռուբեն Վարդազարյան։ Մենք պատրաստվում ենք ձեզ միջնորդել, որպեսզի դուք ինքնաբացարք հայտնեք, եւ ի թիվս այլ հանգամանքների, որոնք կապված են լինելու մեր միջնորդության հետ։ Մենք ուզում ենք իմանալ, ուղղակի որովհետև պարոն Վարդազարյանը ասաց, որ այդ վնգստացող դատավորներին դատական համակարգում գիտեն, բայց հանրությունը կոնկրետ չգիտի ու մասին է խոսքը։ Այսօր ես համապատասխան նամակով դիմել եմ պարոն Վարդազարյանին, որպեսզի ինքը թվարկի դռների տակ վնգստացող դատավորների ցուցակը, տրամադրի ինձ, բայց նախքան նա ինձ կտրամադրի, հույսով եմ, որ կտրամադրի, ես կուզեի ձեզանից չշտել, հարգելի դատարան, դուք անձամբ այդ ցուցակի մեջ կաք դռների տակ վնգստացող դատավորների, թե չկա։ Շատ լավ, ես հիշեցնեմ, որ դուք չեք վիրավորվում, երբ որ այդ բանը ասում էր վարչապետը, դուք չեք վիրավորվել կամ վիրավորված լինելու նշաններ չեք տվել, երբ դա ասել է բարձրագույն դատական խորհրդի նախագահը, ես ընդամենը կրկնում եմ իրենց բարերը, ես անձամբ ձեզ կամ որևէ մեկին վնգստացող դատավոր չեմ անվանում, բայց բարձրագույն դատական խորհրդի նախագահը հրապարակայնորեն հայտարարել է, որ այո, այդպիսի դատավորներ կան, և դատական համակարգում է դատավորների անունները հայտնի են։ Մեզ հայտնի չեն, մենք ուզում ենք ճշտել։ Դատական խորհրդի նախագահի հայտարարությունները չի քննարկվում եւ չի մեկնաբանվում։ Բա մենք չի մանանք ու մասին, կարող ձեր մասին։ Ձեր արձանագրված է, եթե ունեք բացառություն։ Կարող է ձեր մասին, մենք մտավախությունն է, որ կարող ձեր մասին ախոսքը։ Պարոն Ալոմյան, դատարանը ձեզ արդեն իսկ նախազգուշացրել է, թող չտեղեմ։ Հա, լավ, այսինքն ձեր վիրավորվելը կրում է… Այսինքն ձեր հայտարարությունը ես առարկություն եմ, այսինքն դատանին զրկում է ձեր գործողություն, անօրինական գործողությունների դեմ առարկություն ներկայացնելու հնարավորությունից։ Ինչ իմ նկատմամբ շատ նորմալ հարգանք է, դուք հանգիստ եղեք, իմ համար մի վիրավորվեք, իմ համար չվիրավորվեք։ Ես դեռ շարունակ, բայց դեմ չեմ, որ եթե առարկություն կա, ես դեմ չեմ, որ ինձ ընդհատեն։ Այսինքն արձանագրվում է, որ դատարանը սեփական անօրինական գործողությունների վերաբերյալ պաշտպանական կողմի առարկություն ներկայացնելու վերաբերյալ չի թույլատրում։ Հարգելի պաշտպաններ, ձեր առարկությունները կարող եք ներկայացնել հաջորդաբար առանց միմյանց ընդհատելու։ Ես հնարավորություն կընձեռվի հայտարարություն անել ձեր գործընկերոջ հայտարարությունը։ Հարգելի դատարան, ես ավարտեմ, ուրեմն ես այս պահին հայտարարություն անել, հետևաբար ձեր հայտարարությունը չի լսում եւ հաշվի չի։ Ես արձանագրման համար դատարանը չի թույլատրում Յուրի Խաչատուրովի պաշտպանին դատարանի անօրինական գործողությունների վերաբերյալ առարկություններ ներկայացնելու եւ հայտարարություններ ներկայացնելու, ինչով
Յուրի Խաչատուրովին զրկում է նաև արդարդատականության իրավունքից։ Ես ուզում էի հայտարարեմ, որ մենք ունենք միջնորդություն ձեզ, որպեսզի դուք ինքնաբացարք հայտնեք։ Պարզապես մնացած հանգամանքներից բացի մենք ուզում էինք ճշտել, արդյոք դուք այն մեկնեք դատավորներից, ում նկատի ուներ վարչապետը և ում նկատի ուներ բարձրագույն դատական խորհրդի նախագահը։ Եթե դուք դա չեք ուզում ասել, հա, ախ դա անհարգալից վերաբերվում, հա, բան չէ դատարանն է ՊԴԽ-ի նախագահը ասում։ Հասկացա։ Ուղղակի բանը, ձեր բանը, այդ վերաբերմունքը, չգիտեմ ինչու տարածվում է միայն իմ հայտարարության վրա, ես չեմ նկատել, որ ձեր նման վերաբերմունքը տարածվի նաև իրականում այդ արտահայտությունները անողների վրա։ Մի խոսքով, ես հայտարարում եմ, որ պաշտպանական կողմը ունի միջնորդություն ձեր ինքնաբացարկի վերաբերյալ, որտեղ մինչև այս պահ ձեր կողմից դրսևորած կամայականությունները ամբողջությամբ մեզ հիմք են տալիս ասելու, պնդելու, որ այս գործով դուք ի վիճակի չեք իրականացնելու արդարադատություն, քանի որ գտնվում եք այն թևում ու այն թևի ազդեցության տակ, որը այսօր քաղաքական հետապնդում է իրականացրել, սանձազերծել պարոն Քոչարյանի նկատմամբ։ Մեզ ժամանակ տվեք, որպեսզի մենք ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնենք։ Մեկ աշխատանքային օր։ Սեպտեմբեր 23-ից մինչև